հիմնական պահանջը կանգնեցնել զոհերը սահմանին, ինչպես ուզում են, ինչպես կարող են, կառավարություն են, իշխանություն են, իշխանությանն եկել թող կանգնեցնեն զոհերը։ Վերջ։ Խաղաղության դարաշրջան են հայտարարել, հենց հիմա թող իրենց հայտարարությունը ի կատարած են։ Իսկ ինչու ես պիտի ասեմ, ինչ պիտի իրենք, իրենք իշխանություն են, ես եմ իշխանության, ես լինեմ իշխանության, ես կիմանամ ինչպես անեմ, ես չեմ հրահրի պատերազմ, ես իմ խոստումները հերթով կփորձեմ կատարել, ես պարտության չեմ տանի, ես իմ ժողովրդին, իրենք պիտի այդ անեն, նրանք պիտի այսօր 18-ից 20 տարեկան երեխաները չպիտի գնան և չպիտի կանգնեն անպաշտպան, բաց օդով, վատ հանդերձանքով, առանց զենքի սահմանին, դրանք թնդանոթի միջ չեն։ Այսինքն բանակային ռեֆորմներ եք պահանջում։ Ոչ, ես բանակային ռեֆորմներ չեմ պահանջում, ես պահանջում եմ կանգնեցնել այս հայտարարությունը, ինչ որ հիմա է կատարվում։ Այսօրվա մեր կառավարությունը մեր կառավարությունը ի վիճակի չի բանակային ռեֆորմներ իրականացնել։ Թող հեռանան, թող հեռանան, ով էլ կարող է, թող նա էլ գա ու իրականացնի, թող շարունակի, ով էլ կարող է, թող նա էլ գա, թող ընտրություններ լինեն, թող գնան, իրենք չեն կարող ոչինչ, ոչ մի հարց լուծել։ Այսինքն, որ հայտարարում է խաղաղության դարաշրջան ենք բացում, եթե գրեթե ամենօրյա ռեժիմով տեսնում ենք եւ ամենօրյա խաղաղբնակիչների եւ զինվորների սպանությունների հարձակումներ, այսինքն սա ինչ է, կեղծ թեզը խաղաղության դարաշրջան։ Բոլոր թեզերն էլ կեղծ են եղել, ես ընդհանրապես չեմ տեսել քաղաքական իշխանություն, որը գալիս է սեփական կետից, հայտարարում է, որ ինքս պիտի ստեղծի, սկսի սեփական կետից, եւ իր սեփական կետը լինում է զրոն բոլոր առումներով, առանց իզմերի, այսինքն առանց գաղափարախոսության, առանց նպատակի, առանց իզմի, այսինքն էգոիզմի, հա, սեփական կետը դա է եղել փաստորեն, վախկոտությունը, վախը, անողնաշարությունը, ան մտությունը եւ անկարողությունը եւ խայտարակությունը ամբողջ աշխարհի առաջ մեր երկրի։ Հապկը անունը գածեր էս պաստառում, ամեն դեպքում մենք Ղազախստան զորախումբ ուղարկեց Հայաստանի։ Մի հատ էլ թող ստեղ, դե հիմա իրանք երկու օրում հաջողացրեցին գլուխ գովել, որ իրենք աշխատեցրին Հապկ համակարգը, դե հիմա մի հատ էլ թող աշխատեցնեն, տեսնենք։ Միայն կծափահարեմ։ Շողեր Մաթևոսյան։ Մաթևոսյան, լուծումը ինչպես է դրսում։ Ես լուծող չեմ, է, ես հասան ձեր պատկերացում։ Իմ պատկեր, իրենց հերացումն եմ ես տեսնում, ես ուրիշ բան չեմ կարող տեսնել։ Եթե չեն լուծում այդ հարցերը, թող հեռանան։ Իգին Մաթևոսյան, հապ, նատո, եւ ընդհանուր առմամբ աշխարհականների քննման կողմնակից է գոյնակի։ Ով ես։ Ես, լսեք, ես հայա կենտրոն եմ, այն ինչ որ մեր շահերին համապատասխանում է, մենք պիտի փորձենք այդ ինչը։ Համապատասխանում է։ Ինչը։ Կարույցը ձեր կարծիքով։ Իմ կարծիքով հիմա մեր վիճակը այդպիսին է, ոչ թե կարույցը համապատասխան, մենք այնպիսի նշաձողի վրա ենք, որ ինչ կա դրանից պիտի կարծենք, ոչ թե պիտի ասենք սա եմ ուզում, նա եմ ուզում, չի լինում այդպիսի բան, մենք շատ ցածր վիճակում ենք հիմա գտնվում։ Ես ամեն ինչ պահանջում եմ, ես ուզում եմ խաղաղություն լինի, բայց արժանապատիվ խաղաղության մասին է խոսքը, եւ դա անողը պիտի կարողություն ունենա այդպիսի բան անելու, ես չեմ տեսնում այդ կարողությունը։